Բայրար Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար արդար է ձեզ նման։ Ճիշտ չեմ գտնում, բայց եկեղեցուն պաշտպանելու համար կալանավորելը շատ սխալ է։ Սաղսեր սիրում եք մեր եկեղեցին։ Ես որ գնում եք եկեղեցիներն եք, չեք գնում։ Չէ, ճիշտ չեմ գտնում։ Ճիշտ չեմ գտնում, մարդկանց կարա, այդ Սամվել Կարապետյանը կարա շատ լիքը մարդկանց լավ բաներ անի ու արել է։ Անձամբ ես տեսել եմ Ստեփանակերտում իր լավ բաները, ես ընդեղ եմ եղել։ Միայն դրա համար։ Բայց քիչ բանա որ մարդկանց ինքը կարա սաղ ամբողջ Հայաստանին օգնի, չի կարա, չէ։ Բայց դե սոտակի օգնում է, չէ մարդկանց։ Ես գիտեմ որ օգնում է։ Չէ, ճիշտ չի։ Երկու ոտով, երկու ձեռով կողմ եմ, որ Սամվել Կարապետյանն լի, բայց միայն չդառնա այսօրվա կառավարության ծրագրերի գործիք։ Խոսելու համար չպետք է կալանավորեն։ Ինչքան ես իմ հասկացությունս ինչքան թույլ է տալիս։ Ես գտնում եմ որ չպետք է կալանավորեն խոսելու համար։ Սամվելին էլ պետք է չկպնեն։ Ընդհանուր առմամբ քպն պատժում է այն մարդկանց, ովքեր Հայաստանի զարգացումը կամենում են, իսկ ինքը որպես վարչապետ ինքը քանդող է Հայաստանի զարգացման ցանկացած ոլորտը։ Մարդը եկեղեցին է պաշտպանում, կրոնն է պաշտպանում իր։ Մեր ազգի կրոնն է պաշտպանում, ոչ կարելի է նրան կալանավորել։ Բացարձակ։ Հայաստանի Հանրապետությունում կալանավորում են այն մարդկանց, ովքեր մտածում են երկրի մասին, պետության մասին, պետականության մասին։ Սամվել Կարապետյանը հայտնի բարերար է, հայտնի գործարար է, ամբողջ աշխարհը ճանաչում է։ Դրա համար էլ կալանավորեցին, մինչև էլ այդ շինծու գործերը պահում են։ Բագրատ Սրբազանին, 17 անմեղներին, արդարներին ավելի ճիշտ։ Դե բնականաբար արդար չի, բնականաբար։ Ես կողմնակից եմ կոնկրետ Սամվել Կարապետյանին, կողմնակից եմ հենց հայ հեղափոխական դաշնակցությանը, հա, այսպես ազգային ուժերին եւ շատ ողջունել եմ ամոր, որ ուժերը միավորվեն, որ կողմ կայնեն մեր ժողովրդին, պետքա որ ժողովրդի հետ բացատրական աշխատանքներ տարի ժողովուրդ են, մարդիկ են, մեծ մաս ասենք, ժողովուրդներ են, ժողովուրդն էլ արդեն այսօր մոլորված է, պետքա որ ժողովրդի հետ էլ բացատրական աշխատանքներ կատարվի։ Սամվել Կարապետյանին ես ինտերնետով էլ հետևել եմ այդ էջին, իր ծնողները շատ դաստիարակված ընտանիքի ժառանգ է, ինքը սերունդ է։ Ծնողները մանկավարժ, կրթված, պատկառելի, շրջադատված անձնավորություն են եղել։ Ես այդպես ճիշտ է չեմ շփվել, բայց ինտերնետով, հեռուստացույցով, ասենք ուսումնասիրել ենք YouTube-յան էջով։ Շատ պատկառելի լավ անձնավորություն է, ինքը այդ ծնողների ժառանգը չի կարող, ես չեմ պատկերացնում վատ։ Ես չեմ ասում 100%-անոց մարդ ոչ մի Հիսուս Քրիստոսն 100%-անոց, մի Սուրբ Երրորդությունը, Վարձալ Հայրը, Հիսուս Քրիստոս, Սուրբ Հոգին, բայց 100%-անոց մարդ չկանք։ Դե բնականաբար Սամվել Կարապետյանը ես չեմ պատկերացնում, որ ինքը պետք է բացասական վատ մարդ լինի։ Ես Սամվել Կարապետյանի կողմն եմ, մեր ձևով շարժման, հայ հեղափոխական դաշնակցության կողմը, ազգային ուժի, ինքը քանի որ խոսեց եկեղեցու մասին, դրա համար էլ բնականաբար ձերբակալվեց։ Սրբազանների, ես միշտ սրբազանների կողմնակիցն եմ, էլ է Բագրատ Սրբազանի կողքին, բոլոր Բագրատ, Միքայել, Մկրտիչ Սրբազանների կողքին, Արշակ Սրբազանի, շատ սխալ է, որ ոչ մի ժամանակ նման բան մենք չէինք տեսել, ուղղակի սա ամոթ է մեր ազգի համար, որ էլի այդքան պարտված իշխանությունը նորից մինչև վերջ իր արած իր բացասական չարի կողմից իրականացած բոլոր վատ քայլերը անում է։